Թուրքերն արդեն Ռուսաստանի նախագահին են առաջարկում համոզել Հայաստանին նստել բանակցությունների սեղանի շուրջ։ Համենայն դեպս Պուտին Էրդողան հեռախոսազրույցի մանրամասներն այսպես են ներկայացրել Թուրքիայի նախագահի լրատվական ծառայությունը։ Հայաստանին համոզելու մասին ոչ մի տող չկա Կրեմլիի հաղորդագրության տեքստում։ Նշվում է, որ Ռուսաստանի նախագահը իր թուրք գործընկերոջը տեղեկացրել է Փաշինյանի եւ Ալիևի հետ մի շարք հեռախոսային շփումների մասին։ Այս շփումները ռազմական գործողությունների շուտափույթ դադարեցման տարբերակները գտնելու և քաղաքական ու դիվանագիտական կարգավորման հասնելու համար են։ Հաստատվել է հակամարտության խաղաղ լուծմանը հասնելու նպատակով փոխգործակցության փոխադարձ պատրաստակամությունը։ Պատերազմի ավարտը մոտ չէ, քաղաքագետ Հայկ Խալաթյանի կարծիքով Թուրքիան գնում է վաբանք։ Անկան Վլադիմիր Պուտինին դեռ չի հաջողվում սթափեցնել Էրդողանին։ Ես չեմ կարծում, որ կստապվի, որովհետև Թուրքիան սա ամեն ինչ լավ հաշվարկել է։ Արցախի դեմ սանձազերծած թուրք-ադրբեջանական պատերազմի առաջին օրերից ռուսական կողմը իր հայտարարություններով ուղիղ հասկացնում էր Բաքվին եւ Անկարային, որ Արցախյան հիմնախնդիրը կարելի է լուծել փոխզիջումներով։ Այդ մեսիջները չընկալվեցին, մերժվեցին ոչ միայն Ռուսաստանի, նաեւ Ֆրանսիայի ու Միացյալ Նահանգների բոլոր առաջարկները։ Թուրքիան ուզում է գնալ միջև վեճ։ Եվ նրանք հույսը չեն դնում, որևէ բանակցային գործընթացի։ Հեռախոսով զրուցել են ոչ միայն Ռուսաստանի եւ Թուրքիայի նախագահները, այլ նաեւ արտգործնախարարները։ Լավրով Չավուշօղլու խոսակցության մասին հայտնում է միայն 10 գործակալությունը Թուրքիայի արտգործնախարարության իր աղբյուրին հղում անելով։ Մոսկվա-Անկարա ակտիվ շփումները վկայում են, որ Ռուսաստանում վերջապես հասկացել են իրենց անուղակի մեսիջները Թուրքիան չի ընկալում։ Արցախ բերված սիրիացի ահաբեկիչների մասին Մոսկվայի կոշտ հայտարարությունները հենց դա են ապացուցում։ Միայն տարբերակը մնում է այն, որպեսզի հայկական կողմերը որոշակի հաջողության հասնեն եւ դրանից հետո նրանց կարծիքով Բաքուն եւ Անկարան, հատկապես Բաքուն, ավելի ուշադիր կգտնվեն եւ արդեն հաշվի կնստեն նաեւ Մոսկվայի կարծիքի հետ։ Թուրքիայի ու Ադրբեջանի նախագահների ոտքերի տակից հողը փախչում է։ Ռազմաճակատում չնչին հաջողությունները նրանց չեն փրկի։ Աթոռները պահելու համար Ալիևին ու Էրդողանին ամբողջ Արցախն է պետք։ Եթե դա չեղավ, դա իմացեք, վերցնի Ալիևյան վարչակարգի։ Հիմա նույնն էլ Թուրքիայի պարագայում, եթե չեղավ ինչ-որ հաջողություն, դա կլինի Ադրբեջանի հաղթանակը ռազմաճակատում կամ անգամ կամ գոնե նոր ձևաչափի ստեղծումը, որտեղ Թուրքիան ներգրավվածություն կունենա, դա արդեն Թուրքիայի պարտությունն է, որ արդեն լուրջ խնդիր կունենա Էրդողանի համար, արդեն ներքաղաքական հարթակում։ Էրդողանի առաջարկած բանակցային նոր ձևաչափում Թուրքիան է Ադրբեջանի կողքին եւ Ռուսաստանը Հայաստանի կողքին։ Անկարայի համար սա Արցախյան պատերազմը դադարեցնելու նախապայմաններից մեկն է։ Уважаемые коллеги, дамы и господа. Ռուսաստանի արտգործնախարարը Կոմերսանտին տված հարցազրույցում ասել է, դեմ չէ, որ հակամարտող կողմերի հարևանները նպաստեն հիմնախնդիրը դիվանագիտական ճանապարհով լուծելուն, բայց պետք չէ մոռանալ, որ բանակցային ճանաչված միակ ֆորմատը Մինսկի խմբի համանախագահությունն է։ Կարնե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։